Շուն։ Ունվարիք 23-ն է։ Ժամը 5-ն է, էլի Դեմերչյան փողոցի վրա ենք։ Ես ազգային ժողովի այգի դարպասներն են։ Ստեղ ես են շենքն է, որ ասում էի պատուհանները սարքում, են ապակե պատը։ Ստեղ էլ այն չուրս են շենք։ Այդ Սիրահարների այգի են ոնց որ էլի գնում։ Ես վերջերս էի ընդեղ, բայց հիմա այն չուր արա։ Այսօր Սուրբ Սարգսի օրն է, ծննդյան օրն է Սուրբ Սարգսի։ Ոնց որ դա սեփական տունն է։ Այն էլ այն մասերն է, որ ասում էի ռուս-հայկական բարեկամության։ Սենց գնանք։ Ակադեմիան, հա՞։ Շեղում ու նարապես սենց մտնոլոր։ Անցյալ տարվա նման շատ չեն։ Իսկ կարողա մենք ենք ուշեկել։ Վեցան ստասը,
հայտնվեցինք կինո Մոսկվայի մոտ Ազնաուրի հրապարակ, ստեղ էլ սենց կյանքը, այս սիրահարների աղմուկից պրծանք, մտնոլորդից, չգիտեմ, այս տարի երևի ուշ գնացինք ժամը դրամը, որտև անցյալ տարի շատ ավելի շատ մարդ էր, կազմակերպված էր, այստեղ ինչ ոնց էր. Ես էլ ռուսական թատրոնը, դե լավ մնակ, ստեսնեն ձեզ, եսօր կիրակի էր, ես շապատոր էր, ավայ եսօր շապատաց, որ կիրակի չոր, ավանում պլուս երկուս էր, ստեղ քաղաքում չգիտեմ, երևի իրեք չորս, ստեսնեն ձեզ. Coffee and lunch. That's it. And poker, huh? Poker, sorry.